անընդհատ շրջանառվում է այդ գաղափարախոսությունը, որ Պրահայի գործընթացը, դե դա դրսից է ներբերված, բան չունեմ ասելու, Պրահայի գործընթացը և 1991 թվականի Ալմատայի հռչակագիրը, դա ծուղակավորը Հայաստանի մեջ, Հայաստանի ներքաշել են, և դրա պատճառով է, որ մենք կորցրել ենք, այն ինչ որ կորցրել ենք. Ես ուզում եմ ձեր մեկնաբանությունը սրա հետ կապված, արդյոք դա ծուղակը, արդյոք Պրահայի համաձայնագիրը այդքան վատ բան է, արդյոք դրա պատճառով կարելի է հայաստանյան այսօրվա իշխանություններին մեղադրել ստեղծված իրավիճակի մասին։ Պարոն Սիմոնյան, շնորհակալ եմ հարցի համար և ձեր ուշադրությունն եմ հրավիրում այն փաստի վրա, որ ընդդիմության մեր հարգելի ներկայացուցիչները երկար ժամանակ հետևյալ խոսույթն են զարգացնում, որ պետք է հրաժարվել Ալմատիի այդ Պրահայան պայմանավորվածություններից և Ալմատիի գործընթացից։ Ես ուղիղ ասում եմ, որ սա նշանակում է հրաժարվել Հայաստանի անկախությունից, որովհետև Ալմատի հռչակագիրը և Պրահայի պայմանավորվածությունը արձանագրել են Հայաստանի տարածքային ամբողջականությունը, այն բանից հետո, երբ դա տեղի է ունեցել 2022 թվականի սեպտեմբերի ներողություն, հոկտեմբերի 6-ին, բա ինչի հարց չեք տալիս, դա ինչ ժամանակաշրջանը, դա մի ժամանակաշրջանը, երբ որ Ադրբեջանը հարձակվել է Հայաստանի վրա, և մեր դաշնակիցներից եղել է զրո արձագանք։ Ընդ որում, ես հիշում եմ 2021 թվականի մայիսի իրադարձությունները, երբ որ մեր ընդդիմության հարգելի ներկայացուցիչները 2021 թվականի մայիսի համար ասում էին, որ բա Հայաստանի զորքը չի կռվել, հլը ահապ գիծեք դուք աջակցություն ակնկալում, բայց կի Հայաստանի զորքը մարտի մեջ չի մտե, դուք ինչ իրավունքով եք հապկին բանանում, մեղադրում։ Հետո եկավ 2021 թվականի նոյեմբերը, որտեղ ասում են, որ լուրեր են տարածում, ոնց որ թե Հայաստանի Հանրապետությունը այն հոդվածով չի դիմել հապկին, չեք հիշում այդ ամբողջ խոսակցությունը։ Հետո եկավ 2022 թվականի սեպտեմբերը, մեր զինված ուժերը իրենց պարտքը, այսինքն մտան մարտի մեջ, հետո էլի պարզվեց, որ չէ, զրո ռեակցիա։ Մենք հասկացանք, որ այստեղ մեր անվտանգության ապահովման համար անհրաժեշտ է լեգիտիմ հիմքերին հղում անել Հայաստանի տարածքային ամբողջականության։ Պրագայի մեր նպատակը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելը չի եղել, այդ Ադրբեջանի նպատակն է եղել, մեր նպատակը Հայաստանի անկախությունը, տարածքային ամբողջականությունը ճանաչելն է եղել։ Այս ամբողջ պատմություն, ինչի դուք դա չգիտեք, չեք կարող չիմանալ։ Եվ Լեռնային Ղարաբաղի հետ կապված էլ խոսել եմ, Լեռնային Ղարաբաղի հետ կապված էլ մեծ հաշվով ոչ մի փոփոխություն տեղի չի ունեցել, որովհետև ես բազմիցս եմ անդրադարձել, քննիչ հանձնաժողովում 3 թե 4 թե նույնիսկ 5 ժամ ելույթ եմ ունեցել, թույլ 10 առավել ևս 10 ժամ ցույց տալու համար, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմից դուրս երբեք ոչ մեկ չի ճանաչել, այդ թվում Հայաստանը, այդ թվում Հայաստանը, հասկանում եք, եթե ինձ չեք հավատում, եկեք հղում անենք Ռուսաստանի դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հայտարարությանը, որ ասում է տասնա, կամ ասում է տասնամյակներ, ասում է Հայաստանի Հանրապետությունն էլ չի ճանաչել տասնամյակներ, այո, մեր իշխանության ժամանակ չենք ճանաչել, բա դուք ինչի չեք ճանաչել։ Եթե ասում եք, որ կար լուծում, այդ էլ շատ կարևոր նրբություն է, որ ասում էր, որ կար լուծում, որին այս իշխանությունը չի համաձայնվել, և դրա համար մեզ դատապետում եք, նույն Ռուսաստանի դաշնության նախագահ ասեց, որ այդ լուծում եղել է տասնամյակներ և Ռոբերտ Քոչարյանի ժամանակ և Սերժ Սարգսյանի ժամանակ, բա եթե լավներ այդ լուծում է, դուք ինչի չեք համաձայնվել։ Բայց լուծման չհամաձայնության նաև այդ լուծման այդ տարբերակի չհամաձայնության պատճառով է, չէ, որ պատերազմը եղել է, 16 թվիննել, 20 թվիննել, նրանից առաջնել, այսինքն Ալմատայի հռչակագիրը և Պրագայի պայմանավորվածությունը Հայաստանի անկախության, ինքնիշխանության և տարածքային ամբողջականության մասին է, և ոչ թե հակառակը։
Այո։ Դե չունենք նկատի ունեի, որ հղումը պատշաճ ձևով չեն կարել դրան։ Ես կներեք, երկու անգամ խմբակցության ներկայացուցիչները այդ հարցը տվին, նախորդ անգամ ես այդ հարցին օբյեկտիվորեն չէի կարող պատասխանել հանգամանքների բերումով, մասնավորապես նշաձողի հետ կապված։ Այո, դա շատ ճիշտ եւ լեգիտիմ եւ հետաքրքիր հարց է, եւ ես դրա մասին հայտարարել եմ։ Բայց ինչ տեղի ունեցավ։ Հիմա չգիտեմ էլ ինչքանով է ճիշտ այդ ասելը։ Բայց պետք է ասեմ, որովհետեւ հարցը չպետք է օդում մնա։ Այո, մենք նշաձողը ցածրացրինք, փորձեցինք ցածրացրենք, եւ ձեզ մի գաղտնիք էլ ասեմ, ընդ որում Լեռնային Ղարաբաղի գործընկերների հետ համաձայնեցված ձևով, հասկանում եք, բայց փոխարեն ինչ տեղի ունեցավ, մենք ցածրացրինք, Լեռնային Ղարաբաղը բարձացրեց։ Ստեղ է պրոբլեմը։ Եվ Լեռնային Ղարաբաղը բարձացրեց, կներեք, հիմա ինչքան էլ դա, ես չեմ ասում բան անելու, խոցելու համար, բայց արեց ձեր քաջալերման։ Ձեր քաջալերման։ Եթե նրանք մեր ընդհանուր պայմանավորվածությունը եւ ըմբռնումը պահեին, այդպես չէր լինի։ Մենք ասցինք, որ միջազգային հանրությունը կոնսոլիդացիա կապահովի։ Այո, միջազգային հանրությունը Սոֆիայում բոլորդ արդեն գիտեք։ Ըստ էության միջազգային մեխանիզմի շրջանակներում հանդիպում էր առաջարկել Լեռնային Ղարաբաղին։ Իսկ ինչի չգնացին։ Այս հարցի պատասխանը մենք ուզում ենք իմանանք։ Որովհետև Լեռնային Ղարաբաղին արգելեցին գնալ։ Ո՞վ արգելեց։ Այդ վասմա ոչ մեկ չգիտի։ Ո՞վ։ Այո։ Գիտեք, ինչքան էլ ձեր ընկալումները լինեն, ես ընդհանրապես ի տարբերություն ցավոք սրտի ձեր խմբակցության որոշ պատգամավորների, ես լուրջ եմ վերաբերվել եւ անձանց, եւ ինստիտուտներին, ես երբեք որևէ մեկին կամքը կամքի նկատմամբ անհարգալից վերաբերմունք չեմ ունեցել։ Ես իմ խորհուրդը տվել եմ, ես իմ տեսակետը ասել եմ, ես ասել եմ, թե իմ կարծիքը ինչպիսին է, բայց ես նախ ուզենայի էլ չէի կարող, կարողանայի էլ ինձ թույլ չէի տա պարտադրել, հա՞։ Այո, ոնց էր, որ ձեր կուսակցության անդամին դարձրիք ազգային ժողովի նախագահ, կարող էիք։